Hoşta koçum bu. Bravo, rostikan sınırda basın sağmanla. Sanki siye bana kodila kana sektere bakıyor. Oro bana ama çapın çi sağmanla patlı aile tila. Şart bari vorna an ama çap sağmanla patlı. Ama çapın bu sevata şamana gerte ve kısa müs basnak istenir. Koçun dotter astekso azat tega şaşmalı. Yegek maiki. Vokçami cam ketun. Hargın. Ben vokçami cam ket artın ays muasari. Ays zangvatsi ama. Es hatvatsi. Մասնակիցներին Մաշտոցի փողոցից ավելի մեկել։ Ձեզ դիմա ես պահանջում եմ, այնպեսի Երևանում դիվանանում։ Շատ բարի, ես մեզում ասում եմ։ Այն անձանց, ապացուցված չէ որ նույն մարդիկ են։ Այն անձանց, ապացուցվածավ որ նույն մարդիկ են, եկեք մենք դիտարկ ենք, ով դրանք են ինձ եւ Այսինքն 1000 մարդ է դիտանը։ 1000 մարդ ոչ թե։ Դե եթե ասում եք ակցիայի սկզբից ով որ դիտավորության դիտումնավոր ոստիկանացած ծառայի հիմնական պահանջը կա դա նրանց է կարող։ Ձեր պահանջը օրինական չի։ Ես դա իմ ասում եմ։ Շատ բարի, գողականի դրամանացումն հրամանատարի անունն է։ Ես խնդրում եմ հրամանատարի անունը։ Որպես հասարակական գործակալ վերաբերյալ իշխանություն։ Եթե բարի բաժանում, դուք ոչ շատ շնորհակալություն։ Я так сказал.